Ապրիլի 12-ի որոշման մեջ բարձրագույն դատական խորհրդի հստակ նշված է, որ եթե որևէ զանգ կամ որևէ միջամտություն լինում է դատավորի գործունեությանը, դատավորը պարտավոր է ուղիղ այդ մասին հանձնել բարձրագույն դատական խորհրդին։ Բարձրագույն դատական խորհրդի 7 ամսյա գործունեության ընթացքում որևէ նման հանձնանք չի հնչեցվել։ Եվ հետևաբար այս ամենից կարող եմ հետևություն անել, որ որևէ դատավորի որևէ զանգ կամ որևէ միջամտություն չի եղել։ Դա նախքան հեղափոխությունն էր։ Խոսքս վերաբերում է 7 ամսյա դատական բարձրագույն դատական խորհրդի գործունեությանը։ Ինչ այդ պարոն Փոլաջանյան, ես ոչ այդի չեմ կարող որևէ հարցի պատասխանել, որտեղ է լինում։